Բարև ձեզ սիրելի ռադիո լսողներ, սիրելի հեռուստադիտողներ, Facebook-ի արդեն շատ սիրելի ընկերներ։ Եթերում խոսքի տարածությունն է, ես գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանն եմ։ Օգոստոսի 1-ին Գուրգեն Մահարու հայ մեծ բանաստեղծ, արձակագիր, ծննդյան տարեդարձն է եւ ես չէի կարող իմ եւ ձեր արդեն խոսքի տարածությամբ չանադառնալ Գուրգեն Մահարուն Եվ բնականաբար այսօր խոսքի տարածությունում Գուրգեն Մահարու բանաստեղծություններն են։ Իհարկե շատերդ Գուրգեն Մահարուն նախ եւ առաջ գիտեք նրա արձակով, բնականաբար նրա մանկություն եւ պատանեկություն, նաեւ երիտասարդության սեմին վիպակները, Ծաղկած փշալարեր վիպակը եւ ամենակարևորը Այրվող այգեստաններ վեպը շատ ավելի հանրահայտ են տարբեր հանգամանքների բերումով եւ դա թելադրում մղում է որ շատ-շատերը Գուրգեն Մահարուն նախ եւ առաջ ընկալեն, գնահատեն, արժեվորեն որպես արձակագիր եւ համարեն հայ գրականության լավագույն արձակագիրներից մեկը, բայց այսպիսի մի նրբություն կա 1920-ական թվականներից սկսած դա ավելի շատ ընդգծվեց, ես հակված եմ մտածելու, որ դա նաև պայմանավորված էր պետական քաղաքականությամբ, ժամանակի գրական բարքերով, գրական խմբերի եւ մյուս խմբակցությունների այսպես գործնեությամբ նոր կարգեր, ընդ որում կարելի ասել նաև նոր երկիր, ինչը մղում էր շատ-շատերին, հատկապես գրողներին, այսպես բուռն նետվել, հա, իրադարձությունների հորձանուտի մեջ եւ աշխատում էին ամեն կերպ իրենց նպաստը բերել այսպես կոչված սոցիալիստական շինարարությանը։ Իհարկե մենք նախկինում էլ ունենք եւ ունենք այսօր ունենք բազմաժանր գրողներ, որոնք ստեղծագործում են տարբեր ժանրերով հավասարապես, բայց իմ կարծիքով 20-30-ական թվականներին դա հատկապես ընդգծվեց նշված պատճառներով։ Կոնկրետ եթե օրինակ անդրադառնանք Գուրգեն Մահարու այսպես ժանրային բազմազանությանը, ապա սարսափելի, եթե կարելի է բառ օգտագործել, սարսափելի բազմաժանր հեղինակ է եւ հեղինակել է բանաստեղծություններ, ագիտ պոեմներ, պիեսներ, վիպակներ, վեպեր, ինքնակենսագրական գործեր, օրագրություններ, ել չասած, այստեղ էլ ուշադրություն ամենատարբեր ժանրերի հոդվածների մասին։ Գուրգեն Մահարին օրինակ իր ստեղծագործական մի որոշակի փուլում նաեւ կինոգետ է, հետո դառնում է թատերագետ, քննադատ, գրականագետ, պատմաբան նույնիսկ եւ ունի այդ բոլոր թեմաներով գրված հոդվածներ, ընդ որում դրանցից շատ-շատերը շատ արժեքավոր են, մասնավորապես 20-ականների վերջ, 30-ականների սկիզբ Մահարին ունի այսպես կինոգրախոսականներ, որոնք չափազանց հետաքրքիր են եւ ոչ միայն Գուրգեն Մահարու տաղանդի այսպես կարելիությունները բացահայտելու առումով, այլ նաեւ ես կարծում եմ, որ մեր շատ կինոգետներ տեղակ չեն այդ հոդվածների մասին, խորհուրդ կտամ անպայման կարդալ, որպեսզի ոչ միայն այդպես ժամանակաշրջանի մեջ գնահատեն կինոն, ոչ միայն հայկական, այլ նաեւ Հայաստանում ցուցադրվող կինոն, այլև տեսնել ինչպես էին այդ ժամանակ հանդիսատեսը, մարդիկ վերաբերում կինոյին, ընդհանրապես եւ ինչն էին համարում բարձրարժեք կամ ցածրարժեք։ Ես հիմա ներողություն խնդրելով մեր ռադիո լսողներից կցուցադրեմ մի գիրք, որից այսօր կարդալու եմ բանաստեղծություններ, ընդ որում ցույց կտամ ոչ միայն դիմացի շապիկը, այլ նաեւ այսպես մեջքը։ Եվ այս գրքի առիթով կասեմ հետեւյալը 2013 թվականից սկսած Անտարես հրատարակչությունում ես Արքմենիկ Նիկողոսյանս Գուրգեն Մահարու որդին Գրիգոր Աճեմյանը եւ Սփյուռքի մեր ամենալավ գրագետներից մեկը գրականագետ Վարդան Մաթեոսյանը իրականացնում ենք եւ շուտով ավարտին կհասցնենք Գուրգեն Մահարու երկերի գրեթե ամբողջական ժողովածուն։ Ինչու եմ ասում գրեթե, որովհետև Անտոնինա Մահարու մահից հետո հայտնաբերվեցին նոր նյութեր, օրեցօր հայտնաբերվում են նոր նամակներ եւ աշխատանքը փոքրինչ հետաձգվեց եւ նախատեսված 15 հատորը դարձավ 7 հատոր եւ եւս 2 հատոր էլ կավելանա։ Սա աննախադեպ իմ կարծիքով հրատարակությունը հիմնականում Գրիգոր Աճեմյանի ջանքերով, նրա աշխատասիրությամբ արված ուղղակի տիտանական աշխատանք, ինչպես սիրում են նման դեպքերում ասել, մի ամբողջ ինստիտուտի աշխատանք կատարվել է եւ ահա Մահարու բազմաժանրությունը կարելի է տեսնել այս հատորներում, ակադեմիական հատորներում եւ ինչու նաեւ այս կողքի մասը ցույց տվեցի, որտեվ հատորները համարակալված են ոչ ստանդարտ ձևով, այստեղ 15 այսպես սև
քառակուսիկներ են եւ յուրաքանչյուր կարմիրի գոյությունը հատկանշում է տվյալ հատորի թիվը։ Այստեղ մի կարմիրիկ կա, նշանակում է, որ ինքը առաջին հատորն է։ Ահա այս 17 հատորների մեջ ընդգրկված է մահարու ամբողջ ժառանգությունը գրեթե եւ այդ բազմաժանրությունը այդտեղ դուք տեսնում եք ակտիվ մարդ, հետաքրքրասեր մարդ եւ գրեթե ստեղծագործական բոլոր բովերում գտնվող մարդ։ Հիմա բնական է, որ խոսքի տարածության համար ընտրել ենք մահարու պոեզիան, որպես պոետ մահարուն քչերը գիտեն, թեպետ նրա շատ բանաստեղծություններ շատ հայտնի են եւ ըստ էության չի արժևորվել, իհարկե տարբեր գրքերում, մենագրություններում դա կա, բայց գլոբալ, ինչպես ասում են, մահարի բանաստեղծը այդքան արժևորված չէ, ասեմ, որ ինքը նաև դժգոհ էր այդ փաստից, ես նաև ծանոթ եմ նրա ամբողջ նամակագրությանը եւ այդտեղ բարբերաբար այդ դժգոհությունները նա հնչեցնում է։ Հիմա եթե վերադառնանք սկզբին, մահարին գիտեք ծնվել էր Վանում, տեսել էր Եղեռնի սարսափները եւ կարողացավ փրկվել եւ ապաստանել արդեն խորհրդային Հայաստանում, այն ժամանակ արդեն անկախ առաջին հանրապետությունում, հետո արդեն խորհրդային Հայաստանում ճամփին կոչրեց մորը, քրոջը, տատին, եղբորը եւ այլն, հետագայում կարողացան իհարկե հավաքվել, գտնել միմյանց եւ բայց որ պահպանվել են նաև մահարու մորը գրած նամակներ, իսկ նրա եւ եղբոր Խորեն ռադիոյի բանաստեղծ շատ ինքնատիպ մարդ է իրականում, միջև նամակագրությունը իսկական հանրագիտարան է, էլի առիթ ունեցել եմ նայելու, մեծացավ որփանոցներում եւ այլն, շատ չմանրամասնեմ կենսագրությունը կարծեմ մահարու շատ հայտնի է, բայց այստեղ ինչն է հատկանշական, որ դեռ որփանոցային տարիներից մահարին առանձնացավ իր բանաստեղծական տաղանդով եւ ինչն է հետաքրքիր, գրում էր բացառապես արևմտահայերեն բանաստեղծություններ եւ իր աշակերտական թեթերում շատ պահպանվել են եւ ահա այս հատորում, որը քիչ առաջ ցույց տվեցի, մի զգալի մասը մոտ 100 էջ ահա այդ բանաստեղծություններն ու արձակ գրություններն են արևմտահայերեն, բնականաբար իրենց դրոշմով, որ ունեն Մեծարենցը, Դուրյան եւ արևմտահայ մյուս քերթողները եւ որոնք իրականում չէին էլ կարող չազդել պատանի գուրգենի վրա եւ բնականաբար այդ ազատությունները կան։ Մի շատ հատկանշական փաստ ուզում եմ ձեզ շեշտել, գիտեք, որ Բրյուսովը ռուս քննադատ բանաստեղծ Բրյուսովը կազմել էր հայկական պոեզիայի անթոլոգիա եւ որը շատ մեծ այսպես համբավ ունեցավ եւ շատ կարեւոր դեր կատարեց մեր մշակութային կյանքում, նաեւ ազգային ինքնագիտակցության տեսանկյունից, որտեւ ապշելու էր, չէ, Բրյուսովը մեզ համար բացահայտեց գրողների, որոնցից շատերին մենք ինքներս չգիտեինք, հա։ Ըստ էության մեր միջնադարյան պոեզիան Չոպանյանից հետո Բրյուսովը ավելի շատ ժողովրդականացրեց եւ այդտեղ մեծ դեր ունեցավ։ Ահա մահարին որփանոցում հանդիպել է Հովհաննես Թումանյանին եւ Հովհաննես Թումանյանը այնքան տպավորված է եղել այդ պատանի տաղանդի բանաստեղծություններով, որ վերցրել է, պահել է իր արխիվում եւ այսօր, երբ որ հրապարակվել են այդ բանաստեղծությունները, դրանց բնագրերը այս պահին պահվում են Գրականության եւ արվեստի թանգարանի Հովհաննես Թումանյանի ֆոնդում։ Պատկերացրիք, եւ ինչն է այստեղ կարեւոր, որ ահա այդ պատանի տաղանդներից նոր ստամենայնի անթոլոգիայի համար, որը Բրյուսովը պատրաստում էր կազմել եւ ընդգրկել ավելի նոր շրջանի հայ բանաստեղծությունը, Բրյուսովը ընտրել է տարբեր բանաստեղծների, որոնցից ամենագերիտասարդները եղել են Գուրգեն Մահարին եւ Չարենցը։ Պատկերացրիք, այդքան երիտասարդ, այսինքն պատանի տարիքում նա իր վրա բևեռել է եւ Մեծ Թումանյանի եւ նաեւ Վալերի Բրյուսովի ուշադրությունը, ընդ որում պահպանվել են նաեւ բանաստեղծություններ, որոնց թարգմանություններն արդեն իսկ առկա են, այս հատորում ընդգրկված են, օրինակ Զարթիր Հայաստանի Աստված բանաստեղծությունը մահարու, Բրյուսովը թարգմանել է Պրասնիս Բոգարմենի վերնագրով եւ ըստ ամենայնի պատրաստվել է հրատարակել։ Բայց դրան հաջորդեցին բուռն օրեր, խորհրդային Հայաստան, մահարին մտավ այսպես բուռն քաղաքական, հասարակական կյանքի մեջ, ճանաչեց Չարենցին, ընկերացավ Չարենցի հետ, եւ ինչպես նշեցի, այդ շրջանի գրողները քանի որ բազմաժանր են, եւ Չարենցը, եւ Մկրտիչ Արմենը, եւ մյուսները, եւ
Բակունցը բանաստեղծներ չի գրել մենակ ահա այդ խմբերի մեջ փոխեց լեզուն դարձրեց արդեն արևելահայերեն եւ շատ առումներով այսօր երբ որ այս հատորն էլ թերթում ենք իդեպ 3 հատոր բանաստեղծական ժառանգություն ունի եթե հաշվենք նաեւ թարգմանությունները պոեմները եւ այլն Գուրգեն Մահարին ահա սկսեց գրել արևելահայերեն որոշ առումներով շատ հաճախ նաև տուրք սովետական իրականությանը հետեսակ բանաստեղծություններ բազմաթիվ եւ բնական է Մահարին այդ շրջանում չէր կարող խուսափել նաև այն ամեն ինչից որը միջով անցավ նաև Չարենց օրինակ այդ ֆուտուրիստական շրջան կոչվածը որին մերձ Մահարին գրեց նաև Տիտանիկ ժողովածուն վերնագիրն արդեն պարզ է Մահարու բուն պոեզիան էլ շատ բազմաժանր է ես հիմա առաջի բանաստեղծությունը որ կուզեմ կարդալ կոչվում է Լուսնոցեր 22 թվականին է գրվել եւ սա արդեն որոշակի պատկերացում կտա եւ այդ թվականի Մահարու մտորումների մասին եւ ոճի մասին ամենակարևորը իհարկե այստեղ ինքնացման տարերը մի քիչ են բայց այնուամենայնիվ կան եւ կարդանք այդ Լուսնոցերը Եվ տեսնենք ինչ էր գրում Մահարին հեռավոր 22 թվին։ Գնացինք մի քիչ շատ խոսեցի, ներող եղեք, բայց սա նաև պայմանավորված է նրանով, որ Մահարի բանաստեղծը այդքան հայտնի չի երևի, այդ առաջաբանը, որ ներկայացրի ձեզ, երևի դրա կարիքը կար։ Գնացինք Լուսնոցեր բանաստեղծությունից սկսենք։ Կհանդիպեմ քեզ դժգոհ ցանկությամբ հրկես կսուզվեմ քո աչքերում կբարևեմ քեզ մենք միասին կնստենք պատուհանում բաց մեկ-մեկու դեմ մութ ունենք մեկ-մեկով հարբած ու կլինի չար անճիչ արյունի խանձում ու կդողամ քոթովիչ կրքերի ցանցում երբ միասին կհանգենք գալարքով ամբոց կքանդեմ թևերդ նենք դուրս կգամ փողոց ու ժամերը կհնչեն 12:30 կծխեմ ու կփչեմ լուսնի երեսին իհարկե այստեղ ուշադիր հիմա մեր ունկնդիրը կնկատի բնականաբար տերյանական բարեր ազդեցության որոշակի տարածություն եւ դա բնական է եւ նորմալ է Չարենցյանը կաուկա եւ ընդհանրապես Չարենց Մահարի հարաբերությունները Երևի ամենահետաքրքիրներից են մեր գրականության պատմության մեջ։ Դեպ Մահարին թերևս առաջինն էր, որ հուշեր գրեց Չարենցի մասին հենց իր կենթանության օրոք, որոնք հետագայում ամփոփվեցին մի քիչ նաև ընդարձակվեցին եւ կազմեցին Չարենցնամե գիրքը, հա, Մահարու հուշագրական եւ ինչ հետաքրքիր է հուշերը Չարենցը կարդացել է եւ այսօր երբ որ տասնյակ ու տասնյակ հուշեր կան Եղիշե Չարենցի մասին գրված, ինձ համար ամենահավաստին ոչ այնքան փաստերի ներկայացման առումով, որքան Չարենցի կերպարը, էությունը, այսպես բացահայտման առումով ամենահավաստին թերևս հենց Գուրգեն Մահարու հուշերն են, ինչու որտեղ դրանք Չարենցը կարդացել է, մի բան սխալ լներ կուղեր էլի, չէ՞։ Այո, ընդհանրապես կան ժամանակակիցների վկայություններ, որ Չարենցն ու Մահարին, լավ, այդպես չասեմ, Մահարին Չարենցից գրեթե անբաժան էր եւ նույնիսկ ասում են միշտ հետևից քայլում էր կամ կողքից մի տեղ էր մտնում Մահարին այնտեղ էր ինչ որ քննարկում կար Չարենցի մասնակցությամբ Մահարին այնտեղ էր եւ բնական է որ ահա այդ կապվածությունը մարդկային դե Չարենց հեղինակություն մեծ բնականաբար բերում է նաեւ ազդեցության որոշակի տարածությունների եւ դա էլի բնական է հիմա Սրա վկայություններից մեկն էլ այն է, որ երբ որ 1930 թվականին Չարենց հրատարակեց էպիկական լուսաբաց ժողովածուն, մի օր կկարդամ էպիկականից շատ բանաստեղծություններ, որտեղ ես համարում եմ մեր պոեզիայի գագաթներից մեկը դա։ Սովորաբար մենք սիրում ենք գիրք, ճանապարհի բան, մյուս բաները, բայց էպիկական լուսաբացը իմ կարծիքով բանաստեղծական հեղափոխության բարձրակետն է մեր պոեզիայի մեջ, այդպիսի գիրք չկա ուղղակի այդ տեսանկյունից, որովհետև դա տեսական գիրք է, եւ Չարենցը ըստ էության էպիկական լուսաբացով հիմ դրեց բանաստեղծության իրացման նոր սկզբունքների, մեթոդների, եթե կուզեք, փորձես փոխել են արհեստականությունը, որ արդեն նկատվում էր մեր պոեզիայում անհույզությունը անդադ գործարան, շչակներ, ինչ որ երկաթ, մեղ եւ այլն եւ նրա առաջին այսպես
արձագանքողներից մեկը եղավ Գուրգեն Մահարին։ Իհարկե գրականագետները շատ հաճախ այս փաստը շրջանցում են եւ ավելի շատ հակված են ասելու, որ դա Հովհաննես Շիրազն էր, որը 1935 թվականին գրեց իր հրատարակեց իր գահանամու ժողովածուն, բայց ժամանակագրորեն էլ փաստ է, որ Մահարին ավելի առաջ էր։ Փոխել պոեզիայի հունը արդեն եղած հետ բերել իր նախնական, այսպես կոպիտ ասած պարտավորություններին եւ ստեղծել պոեզիա, որը խոսի մարդկանց հոգու հետ եւ ոչ միայն գովերքի գործարանները, ցորենի արտերը եւ կոլխոզային նվաճումները։ Ժողովածուն լույս տեսավ 1933 թվականին, կոչվեց Մրգահաս, նրանք ովքեր առաքունեցել են գիրքը տեսնել իրականում, շատ տպավորիչ գեղեցիկ գիրք է, որովհետև շապիկը արել է Մարտիրոս Սարյան անձամբ։ Լավ, եւ այդ շրջանում էր, որ Չարենցը աշխատում էր Պետրատում, գիտեք, Չարենցը եւ Պետրատ, լավ, դա ուրիշ թեմա է ոնց որ, մի ուրիշ առիթով կանադառնանք, հրատարակիչ Չարենց, խմբագիր Չարենց եւ նկարազարդումը շապիկի ձևավորումը Մարտիրոս Սարյանի եւ գիրքը ունի մի շատ լավ ձոն Եղիշե Չարենցին, ասում է առ ամառային այս ոսկեսինին եւ թող աշունը փառահեղ լինի։ Ահա, սրանք բանաստեղծության ամառվա հասունությամբ, տաքությամբ հավաքված գործեր են, որը պետք է գար եւ մեզ նախապատրաստել մեր պոեզիայի փառահեղ աշնան։ Եվ եթե գնահատելու լինենք Չարենցի գիրք ճանապարհին արդեն այդ պոեզիայի փառահեղ աշունն է, եւ դժվար է ասել եւ նաեւ հեշտ է պատկերացնել, թե ինչ կլիներ մեր բանաստեղծության հետ, եթե այդ գարշելի եւ զարզանդելի, սարսափելի ստալինյան տարիները չլինեին եւ չգլխատվեր մեր գրականությունն ու պոեզիան։ Հիմա այդ ժողովածուից մի քանի բանաստեղծություն կկարդամ, այս մեկը ոնց որ դուք շատ լավ գիտեք, կոչվում է Կարոտ, Կարոտ վերնագրով էլի բանաստեղծություններ ունի Մահարին, բայց այս մեկը ամենահայտնին է։ Սիրուն, գեղեցիկ, նուրբ, քերթված, կարդամ լսեք։ Սիրած ոսկե աղջիկ, դեղին, հասկե աղջիկ, աղջիկ իմ ջինջ, աչքով, իզուր տարվեցիր դու անձրևների կանչից, իզուր հեռացար դու, ապրում էիր պայծառ դաշտերում իմ հոգու, ծաղիկ էիր բացված, բարդումի ծառը իր իմ բարդենի, իմ քույր, իմ ծաղկավոր անցյալ, ախ անձրևից հետո դու ծիածան դարձար շքեղուր ու երահ, բլուրներին ընկար, արոտներին արցակ ու մարգերի վրա, հետո ցնդեց այն էլ ուր ես, սեր իմ սիրած, ոսկեթև իմ թիթեռ, աղջիկ էիր թե վիթ, ցնորք մուժ ու միրաժ, աղջիկ էիր միթե, ահա օրը բացվեց լիմոնի պես լուսե ու նրա պես անուշ, ախ, էլ ոչինչ, ոչինչ իմ սիրտը չի հուզի, ախ, էլ ոչ մի անուն, սիրած ոսկե աղջիկ, սիրո լուսե օրրան, միթե էլ չես դառնա, եկ խառնվիր երկիս այս արևոտ օրվան ու ջրին ու գարնան։ Իդեպ այս բանաստեղծությունը 25 թվականին է գրվել, բայց բնական է, այդ շրջանում չասեմ չէր կարող տպագրվել, բայց տպագրվելուց հետո քննադատությունը շատ դաժան էր լինելու, իդեպ այս հատորները, որ կարդաք, այս մեր կազմած եւ Գրիգոր Աճեմյանի աշխատասիրած, փաստական առումով շատ հարուստ է եւ հղումներ է կատարում են բոլոր քննադատություններին, որ հնչել են, նաեւ գովեստներին, ինչու՞ չէ։ Եվ կտեսնեք, թե ինչպես է ժամանակին 20-ական, 30-ական թվականներին ամենաանմեղ միտող, օրինակ լիմոնի պես բացվող առավոտ, օրինակի համար եմ ասում, էլի, դարձել քննադատության, այսպես մեծ քննարկումների թիրախ եւ շատ հաճախ նաեւ խաղացել է մարդկանց ճակատագրի հետ այդ հանգամանքը։ Լավ, մի այսպիսի հանդարտ բանաստեղծություններ սիրային թեմայով կարդամ, շարժվենք առաջ, ասում է. Չգիտեմ, քեզ եմ սիրում, թե իմ սերը։ Այս սերը խոր ու խորունկ ինձ հուզել է։
Ով ես, ինչ ես, չգիտեմ, մթին հանելուկ, գիտես, սիրել դու միթե, ու սիրել ում, և ինչու ես այդքան դու սառն ու հանդարտ, անձրևների տակ ժպտուն, վարդի պես, վարդ, իդեպ Մահարու պոեզիայի ձեր ուշադիր ընթերցումը, այնքան լավ բաներ կբացահայտի ձեզ համար, կտեսնեք, որ Մահարուց հետո եկած շատ չասեմ, շատ հայտնի մի շարք բանաստեղծների պոետիկան, բանաստեղծական պատկերները, պատկերամտածողությունը որտեղից են գալիս։ Մահարին հայտնի բանաստեղծ չի եղել եւ դրանից օգտվել են որոշները եւ այդ տաղաչափությամբ օրինակ դարձել են հայտնի։ Ես հիմա ուզում եմ կարդալ Մահարու 3 բարդի չքնաղ բանաստեղծությունը, չքնաղ, ընդհանրապես 20-30-ական թվականներին մի միտում սկսվեց մեր գրականության մեջ, սկսեցին գրվել ինքնակենսագրական գործեր շատ, նախկինում մի փոքր արգելված էին, ինչու որտեվ այդ ինքնակենսագրական հատկապես ուզում էին գրել դե բնականաբար մի քիչ ավելի տարիքով գրողները, բայց դա ուներ իր վտանգները, ինչու։ Հիմա բացապարզեմ, գուցե դե զարմանալի էլ թվա, տեսեք, եթե գրում էին Արևմտա Հայաստանից եկած գրողները, դրանք պետք է բնականաբար պատմեն իրենց մանկության մասին եւ պետք է պատմեին, թե ոնց են եկել հասել խորհրդային Հայաստան։ Բնականաբար դա ընդգրկելու էր Օսմանյան Թուրքիա, ընդգրկելու էր Եղեռն եւ այլն։ Գուցե նաեւ առաջին հանրապետություն, թեմաներ, որոնք խորհրդային երկրում 20-30-ական թվականին արգելված էին։ Սա մեկ փաստ։ Եթե գրում էր արևելահայ գրողը, որը ապրել էր այդ նույն շրջանում, բնականաբար պետք է պատմեր իր մանկությունը, հա, բայց սա էլ արդեն վտանգավոր էր, որովհետև ինքը պատմելու էր հեղափոխությունից առաջ ընկած ժամանակահատվածի մասին, հա, հետո Չարենցը դա անվանեց երկու աշխարհի սահմանագիծ, Տերյանի մի արտահայտությունը օգտագործելով։ Շատ վտանգավոր էր, չէին թողնում, բայց չգիտեմ ինչ կատարվեց, երևի էլի քաղաքական նպատակ կար, եւ Մահարին, Զապել Եսայանը, Ստեփան Զորյանը, Վահան Թոթովենցը գրեցին իրենց չքնաղ գործերը, ու բոլորինը չքնաղ ստացվեց, դա էր զարմանալի։ Բայց իհարկե այնտեղ որ կարդաք եւ ուշադիր լինեք, նույն Թոթովենցի մոտ, Զաբելի մոտ, Եսայան հատկապես, ամեն դեպքում կա որոշակի սոցիալականացում, ատելություն հարուստ մարդկանց հանդեպ, բան, ինչ որ մի տեսակ ավելորդ համակրանք քյասիբների, աղքատների, սոցիալապես վատ ապրողների նկատմամբ, որը խորհրդային գաղափարախոսության իհարկե կարևոր կողմերից էր, բայց Մահարին կարողացավ, չասեմ ամբողջովին վեր կանգնել այդ ամեն ինչից, բայց բոլորից վեր կանգնել իմ ընկալմամբ եւ ստեղծել նախ չքնաղ այդ հուշերգությունը, մանկություն, պատանեկություն եւ նաեւ այս չքնաղ բանաստեղծությունը 3 բարդի, որը բնականաբար ձոնել է իր եղբորը Խորենին, որին հետագայում գտավ։ Կարդամ լսեք, ես վստահ եմ դուք գիտեք, այսօր փոքր էի դասագրքերում այս բանաստեղծությունը ընդգրկվում էր, բայց կրճատ։ Ինքը 3 մասանոց է, քիչ երկար, դիմացեք եւ լսեք, որտեվ չքնաղը։ Լավ։ Եվ բարդիների էֆեկտը Մահարու պոեզիայում, հետո արդեն ուշ շրջանում կփորձենք նաեւ հասկանալ եւ ընկալել ինչ ես խոսում էի, կորցրեցի բանաստեղծության տեղը, բայց քթա նորից, ոչինչ չի կորի։ 3 բարդի։ 3 բարդի ես գիտեմ, նրանք նազում են իմ դեմ, օ 3 բարդի, մանկություն իմ դեղնածամ, մանկություն իմ որ անցար նոր ցանած արտից, զանգի ղողանջ եմ հիշում, նեղարահետ, անտառ, շուն ու գառներ ճերմակ, անհուշ լեռան մյուսից, բարձրացող վանք ու լուսին եւ ինչ որ վրան։ Այդ բարդին շատ է հեռու, նա մշուշվեց օրերում 7 սարից անդին, մանկություն իմ դեղնածամ, մանկություն իմ որ անցար նոր ցանած արտից։ Երկրորդ բարդին ահանա, բանուկ մի ճամփի վրա, երգուն ու խշուն, շուրջը գյուղեր, կանաչ ծով, առուն անուշ զնգոցով, մարգեր թարմաշունչ, շուրջը երկիր մի զարթնող, անուշ բուրող հերկ ու հող, հազար կանչող ձեռք, դաշտի վրա լայնանիստ, զարթնող ուժեր անհանգիստ, ակոսների երկ, լայնասաղարթ իմ բարդի, զարթնող երկրի մեջ ճամփին, երաս սպիտակ, դու շարժում ես ձեռքերդ ու երգում ես երգերդ, բիլ երկնքի տակ,
երրորդ բարդի, երրորդ ծառ, դեղնասաղարթ ու պայծառ, որ կռանում ես, նայում ես խոր ու բարի, հեռավոր քո անտառից, ինչ է անունդ։ Դու ծերությունն ես անհուշ, շուրջդ մուժ ու աղջամուղջ, հողը անհանդարտ։ Նա մռմռում է խանդից, եռում եռանդից, սնում նոր անտառ։ Կկռանաս դու մի օր սրտամեռ ու գլխի կոր կանաճարտի դեմ, շուրջդ կշափեն, նորից խինդով կծափեն հազար բարդիներ։ Եվ օրերը հեռացած, ստվերների պես ծածան կնստեն սրտիդ, մանկություն իմ ոսկեծամ, մանկություն իմ որ անցար, նոր ցանած արտից։ Ահա, ես զգացի, որ այսօր շատ եմ խոսում, սիրելի իմ ընկերներ, սիրելի ռադիո լսողներ եւ հեռուստադիտողներ, բայց կփորձեմ հիմա քիչ խոսել եւ ավելի շատ բանաստեղծություններ կարդալ, բայց այս մի բանաստեղծության մասին չեմ կարող չխոսել։ Ես փոքր էի, կարծեմ 8-9 տարեկան եւ ստանում էի պիոներ ամսագիր, այդ որ թիվներ այն մարդ։ Սովետը լկար, ինչպես ասում են։ Եվ մի օր այդ պիոներ ամսագրի մի հատուկ էջ կար, դասականների էջեր, այսպես մի հատ նկար էր լինում սովորաբար այս տեսքով, եւ գրողից մի բանաստեղծություն էին դնում, եւ մի օր կար Գուրգեն Մահարին եւ այս բանաստեղծությունը, որը հիմա ձեր համար կարդալու եմ, սա այն առաջին բանաստեղծություններից էր, որը նման չէր իմ կարդացած մյուս բանաստեղծություններին։ 8-9 տարեկան տղա, որ կարդացել է չափածո, ես դե լավ երեխա է, էլի տերյան բան էի կարդում այդ տարիքում, էլի ասեմ։ Սա նման չէր այդ մյուս գործերին, հետագայում երբ որ մեծացա, տարբեր կարծիքներ կարդացի այս բանաստեղծության մասին, հիմա չեմ հիշում կոնկրետով, ասել էր, որ սա հեռավոր 26 թվականին գրված պոստմոդեռնիստական բանաստեղծություն է։ Պատկերացրիք։ Հիմա կարդամ, սքանչելի այս գործը կոչվում է պոետ Մահարին զոնել է մորս գնացինք։ Մի ջինջ գիշեր է եղել, մի ջինջ գիշեր։ Մայրս ջահել մի եղեգ, հայրս ուժեղ։ Բարդիներն են երգել ջրերի մոտ, ամեն ինչ խորն է եղել, ամեն ինչ հորդ։ Ու մորս հուզել է բարդիների երգը, իս դաշտերում փիրուզե ծղրիդներն են երգել։ Ախ, ծղրիդներ շատախոս լուսնկայի հետ, ծնվեցի ձեր պատճառով, այսպես պոետ։ Սա բանաստեղծի այսպես ծնունդի մասին գրված երևի ամենասիրուն բանաստեղծներից մեկն է։ Այո, Մահարի անվան մասին ես կոնկրետ այդքան ստույգ չգիտեմ ինչա նշանակում Մահարի, բայց եթե այդպես բառացիորեն վերլուծենք, ստացվում է մահ արի, հա? Եվ այդ առումով դեռ հեռավոր 1926 թվականին Գուրգեն Մահարին, դեռ կարելի է կապել Աբուլալա Մահարի հետ եւ այլն։ Ունի մի փոքրիկ բանաստեղծություն, որտեղ այդ իր անվան այսպես խաղարկումն է անում եւ հետագայում շատ շրջանառվեց այս բանաստեղծությունը, մանավանդ որ Մահարու կյանքը այնպես դասավորվեց, որ նա բարբերաբար անցավ մահերի միջով, առանց չափազանցության, ցեղասպանություն, հետո բանտ աքսոր եւ ուղակի փաստացի մեռնել, եթե իհարկե Անտոնինան նրա հետագայում նրա կինը չազատեր նրան մահից եւ հետո երբ որ նամակները կարդաք, երկու հատոր լույս են տեսել եւ այս երկուսը սպասվում են, կտեսնեք, որ պարբերաբար այդ մահվան եւ կյանքի սահմանագծին էր Մահարին, աքսորից բերված ամենատարբեր հիվանդություններ եւ այլն եւ այլն։ Հենց որ մահը միշտ ուղեկցում էր իրան, դրա համար այս բանաստեղծությունը փոքրիկ հենց իր մասին է։ Մահից ես վախ չունեմ, իմ անունը վկա։ Մեռնելու պես հին գործ ու հին արհեստ չկա։ Բայց մեր մահից հետո դժվար մահն է գալիս։ Մեր երկերի ահեղ դատավորը կգա։ Դա շատ կարևոր բանաստեղծություն էր։ Գիտեք, ժամանակը մի քիչ է, որպես ես շատ խոսեմ Մահարու աքսորի տարիների, նրա այդ բանտարկության հանգամանքների, գիտեք 400 կարծեմ քանի օր նստեց, աքսորում եղավ Մահարին եւ վերադարձավ Երևան։ Վերադարձավ, տեսավ շատ բան։ Ոչ նախկինի պես, կինը ամուսնացել էր բան եւ այլն, տարբեր կարգի այսպես
Չեմ ուզի շատ խորանալ, որտեղ դա ուրիշ իսկապես թեմա է, բայց կա նաև Վահագն Դավթյանի մի հրաշք բանաստեղծությունը, որը գրված է հայ օրերի հուշով, երբ որ Մահարին առաջին անգամ վերադարձավ աքսորից, բայց կար ժամանակ անց էլի աքսորվեց։ Բայց այդ ընթացքում հասրեց շատ բան, ճանաչել տեսավ ովքեր են թշնամիները իսկապես, ովքեր են բարեկամները։ Եվ ինչպես ընդունված էր այդ շրջանում փորձ էին անում նաև որոշ բանաստեղծներով քավել իրենց մեղքերը, մարդիկ գալիս էին ինչ-որ տուրքեր էին տալիս շատերը, բայց Մահարին գրեց այս բանաստեղծությունը, կոչվում է թե ունեի ես մեղքեր։ Եվ կարդամ դա, ինձ շատ է հուզել այս բանաստեղծությունը միշտ։ Թե ունեի ես մեղքեր, քավել եմ վաղուց, թե անմեղ եմ հալածվել, մի նայիր խոժոր։ Չէի վերջին երկիչը Պառնասյան թաղում, բայց անունս աղոթվեց օրերի փոշում։ Ահ քո կրակը մնաց սրտում իմ անմար, երկիր ես քո երգերը պահեցի անգիր։ Լոգդու եղար պատվանդան մարմար առ մարմար, եղար հզոր հենասյուն հանգի ու կյանքի։ Հիմա քեզ մոտ եմ նորից իմ երգ, իմ գարուն, վերադարձել եմ առույգ, թեպետ եւ փոշոտ։ Թե ունեի ես մեղքեր, քավել եմ վաղուց, թե հալածվել եմ անմեղ, մի նայիր խոժոր։ Ինչ իմանար միամիտ Գուրգեն Մահարին, որ դա իր վերջին աքսորը չէր լինելու եւ հորինվելու եւ տրվելու էին բազմաթիվ մեղքեր, որոնց զոհը ինքը պետք է լիներ։ Մի բանաստեղծություն կարդամ, կոչվում է Ինչու ուշացար, սա իդեպ հետաքրքիր թեմա է։ Հասուն տարիքում սա բանաստեղծությունը գրվել է 53 թվականին, երբ որ Մահարին արդեն 50 տարեկան տղամարդ էր։ Բանաստեղծություններ, որոնք մեր մեծ պոետները նույնիսկ հասուն տարիքում ձոնել են, չասեմ մանկահասակ, բայց երիտասարդ, այսպես շատ երիտասարդ աղջիկների։ Եվ Իսահակյանը ունի, հա, նա մի փոքրիկ աղջիկ է, շատերն ունեն։ Մի օր երևի առանձին թեմա կնվիրեմ այդ, առանձին խոսքի տարածություն կնվիրենք այդ թեմային։ Սա դժվար մեկնաբանելի բանաստեղծություններ են, չգիտես ոնց մեկնաբանես, որպես նոր ուժերի այսպես կենսահաստատման թրթիռ, չգիտեմ, հազար բան կա, բայց ինչն է այստեղ կարևոր, միշտ մտածել եմ այդ մասին, որ բոլոր այդ տեսակի հմայվածությունները եւ Իսահակյանի դեպքում եւ Մահարու եւ մյուսների դրանք ծնել են սքանչելի բանաստեղծություններ եւ հիմա կարդալու եմ դրանցից մեկը Ինչու ուշացար, այս էլ Մահարու տուրքն է, շատ պատանի դեռահաս աղջիկներին դժվար մեկնաբանել եմ, բայց դե ինչ արած Ինչու ուշացար գարուն աղջիկ Ինչու ուշացար վերջին կարոտ Ես վար եմ իշտում լեռան լանջից դու բարձրանում ես լույսով այրող Ինչու ուշացար թեթև թիթեռ Տես իրիկուն է դեմը գիշեր անցավ արևը լեռան հետև ինչը մոռանալ ինչը հիշել գրկել քեզ սիրով ու քաղցր լալ փայել մազերդ լռել անհուշ Դու չէիր կարող մի քիչ շուտ գալ, ախ, լավ էր երբեք, քան այսպես ուշ։ Իմ սիրելի Facebook-յան ընկերներ հատկապես իրենց եմ ուղում խոսքը, սիրելի ժողովուրդ, որտեղ իրենց հետ եմ շտապես կապի մեջ, այս համակարգիչը որ դրված է, էլի, այսօր ողջունում եմ իհարկե բոլորիդ, բայց քանի որ այսօր շատ եմ խոսել, մնացյալ ժամանակը օգտագործենք բանաստեղծություն կարդալով, հետո կանադառնամ ձեր գրածներին, Լավ։ Եվս մեկ-երկու բանաստեղծություն, մեկը շատ եմ սիրում, այս Մահարու կյանքի վերջում գրված բանաստեղծներից է, կյանքի վերջում 67 թվականին, չգիտեմ, ես այսօր մի փոքր երևի գերակա դիրքերում եմ ձեր նկատմամբ, որովհետև աշխատանքի բերումով ծանոթ եմ Մահարու ամբողջ նամակագրությանը եւ գրած նամակներին եւ ստացած նամակներին, բնականաբար են ինչ-որ պահպանվել է եւ շատ դեպքերում նույնիսկ այն նամակների, որոնք չեն պահպանվել, որոնց բովանդակությունը մոտավորապես կռահելի է։ Եվ գիտեմ ինչ դաժան բաների միջով անցել Մահարին այդ շրջանում եւ արվող այգեստանների հրատարակությունը, նրա դատապետումը, ուղղակի, գիտեմ, դաժան պատմություններ կան եւ դաժան հարաբերություններ, խորհուրդ կտամ
կարդակ Մահարու նամակները, ել եմ կրում երկու հատորը կա, եւ այս երկուսը կլինեն այս տարի հաստատ։ Եվ Մահարին ունի այդ առումով մի բանաստեղծություն կոչվում է զգույշ եղեք մարդիկ։ Այդ օրերի իր զգացողություններն են եւ իր կյանքի որոշակի նաեւ ամփոփումը, բայց շատ կարեւոր ուղերձ է բոլորիս, որովհետեւ մենք էլ կյանքում ակամա երբեմն տրորում ենք շատ արժեքներ։ Սա կարդամ որպես նաեւ Մահարու ինչ որ առումով նաեւ կյանքի ամփոփում, հա, վերջին շրջանում էր գրվել։ Զգույշ եղեք մարդիկ։ Ես իմ կյանքը տարա որպես վերք ու դրոշ ու բարձրացա համառ մթին անդունդնի վեր։ Ես թրտեցի հոգիս տարտարոսի հրով որփի նման անոք եղա սրբի պես վե։ Անարցունք ու անլաց ես կորցրի ամեն ինչ իմաստներ կյանքի կախարդանքը նրա։ Թողի որ մկներ իմ գրքերը ծամեն մտամի անանուն ու ահավոր մրապ։ Ու երբ ես զարթնեցի 17-ամյա քնից, ու երբ քայլա մոլոր նորից աշխարհ մտա, չկար արդեն դևը նա, որ մի գլխանի միլիոն գլուխ կերավ ու մավզալեի մտավ։ Իշխում էր չուգունե սապատավոր նեռը, Երևանի վրա բիրտ ու ամբարտավան, տնքում էր սրբազան քանաքերի լեռը, կանգնել էր սրտին օտար մի մարդասպան։ Ու առաջին անգամ հայ բանաստեղծը նենք նրա փառքը երգեց քսու լորտնաշուրտ։ Զոհեց խիղճ ու հոգի, ծախեց քնար ու երկ, գրչի տեղնա բռնեց բանսարկության դաշույն։ Այդ նրան նա երգեց, Ժան Դահճին, որ պոկեց ժողովրդի սրտից խանջան մի աղասի, Չարենս մի Եղիշե, Ալեքսանդր մի Բակունց, լուսե զավակներին Գորիսի ու Ղարսի։ Նա կռնակից խփեց, երբ զոհերին իրա նստել էին անել մթին զնդաններում ու սողոսկեց նրանց պատվանդանի վրա որպես հտպիտ ու գող, որպես մանր ներոն։ Երկար ապրեցի ես ու տեսա այն օրն էլ Նաբուգոդոնոսորն ընկավ իր բարձունքից, չուգունե դիակը գլորեցին ձորը, սողոթեցին մաս քթից, թևից, ծնկից։ Ես իմ բեռը տարա որպես վերք ու դրոշ ու բարձրացա համառ մթին անդունդնի վեր։ Ես թրտեցի հոգիս տարտարոսի հրով որփի նման անոք եղա սրբի պես վե։ Կյանքից հետ ստացա ես արև ու քնար ու կողոպտված խլված գարունների ուժով ես ճչում եմ հիմա որքան ունեմ հնար զգույշ եղեք մարդիկ, նայեք շուրջը ուշով։ Զգույշ եղեք մարդիկ, դեռ ապրում են նրանք վրեժխնդիր մաղձով դժգոհ ու ողակալ։ Նրանք երազում են քանաքեռի վրա նրաստվերը սև ծանր չուգուն հագած։ Զգույշ եղեք մարդիկ։ Բարի հիշեք նրանց, որոնք չբարձրացան մթին անդունդնի վեր ու զոհ եղան մի օր մոլուցքներին անսանձ որփի նման անոք եղան սրբի պես վե։ Իմ ըմբռնմամբ եւ իմ կարծիքով սա մեր կյանքի եւ գրականության ընթացքի մի ամբողջ երկար շրջանի, հա, մոտ 20-25 տարվա շրջանի ամփոփում է։ Այստեղ հուսով եմ հասկացաք, հա, Մահարու ասածները եւ այդ արձանների մասով Ստալինի արձանը բնականաբար նկատի ունի մոնումենտում տնկված, որտեղ հիմա Մայր Հայաստանն է եւ այլն, եւ այդ տարբեր մարդկանց վարքագծեր, գիտեք, 30-ականների կյանքը հեշտ չէր, դաժան էր։ Եվ ահա Մահարին, մեր ժողովուրդը, շատ մարդիկ մեր մտավորականությունը անցան այդ ամեն ինչի միջով։ Դա հեշտ բան չէր, դժվար էր եւ այսօր, երբ որ ականատես եղել եմ եւ ակնդիր շատ մարդիկ մեղադրում են ինչ որ մարդկանց, ինչ որ վարքագծի համար, ինչ որ վատ պահվածքի համար։ Զգույշ եղեք մարդիկ, ասում եմ հիմա ես Մահարու խոսքը, որտեվ ով գիտի դուք ինչեր կանեք, եթե այնտեղ լինեիք։ Մահարին մահացավ 1960 թվականի հուլիսի 18-ին, դրա վերջին նամակը ուղղված էր Մարո Մարկյանին, որը չի հասցրել ուղարկել, ես կարդացել եմ այդ նամակը, շուտով կտպագրվի, դուք էլ կկարդաք։ Այնուամենայնիվ այս փաստը ամրագրենք, ես ուզում եմ որ ընդգծել, որ Մահարին մինչև, ինչպես ասում եմ, վերջի շունչը գրում էր, ակտիվ էր, ստեղծագործաբար եւ որպես ամփոփում էր այսօրվա ընթերցումների կարդամ նրա վերջին բանաստեղծություններից մեկը, որը կոչվում է Սպասում, էլի գործեր ունի Մահարին, Սպասում վերնագրով, բայց այս մեկը կարդամ, որը վերջինն է, չնայած նա մեռավ ամռանը, բայց
Այս տխուր բանաստեղծությունով ամփոփենք, բայց հետո լուսավոր բաներ կասենք արխային։ Իջավ ձմեռն անդուր, անդուր իմ տան դռան, նստած ասես բանտում, սպասում եմ նրան, նա պիտի գար երեկ, նա պիտի գար այսօր, անմար աստղեր բերեր ու աստղային անդոր, դու ասում ես ուշ է, փակիր աշկերտ բաց, անթափանց այս մուժում, վերջին լացը դու լաց, աղ ձմեռ իմ անդուր իմ տան դռան, անօթևան անտուն, սպասում եմ նրան։ Այսպիսին էր Գուրգեն Մահարին, հետաքրքիր, բազմազան, տխուր, ուրախ, բայց սիրելի ինձ համար կոնկրետ, ես խորհուրդ եմ տալիս շատ կարդալ նաև նրա պոեզիան, այնպես որ այս փնտրումը հուսամ դες կուղեկցի, կարդաք, սիրեք, ես այսքանով ավարտենք երևի, ինձ մնում է հիշեցնել, որ եթերում խոսքի տարածություններ, ես գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանն եմ, մենք դեռ կհանդիպենք հաստատ։